Ինքը ունի շատ բարձր ջերմատվություն։ Միավառելիք փայտի փոխարեն Շիրակի մարզի Ախորյան համայնքում բացված արտադրամասը վառելափայտին այլ ընտրանք է առաջարկում։ 3 տարի առաջ ՄԱԿ-ի զարգացման հիմնադրամի եւ համայնքապետարանի համաֆինանսավորմամբ բացված կենսավառելիքի արտադրամասը փորձաշրջանից հետո ստիպված էր 1 տարի չաշխատել, քանի որ միավառելիքի հումքի ծղոտի գինը բարձրացել էր։ Այս տարի դրա գինը նվազել է, ինչի շնորհիվ էլ արտադրամասը վերսկսել է աշխատանքը, ասում է հիմնադիր ներից Սամվել Սաֆարյանը։ Նագանը առաջնային հումքը ու միակ հումքը ծղոտն է, որքան ծղոտը էժան է ստացվում, այնքան մեր արտադրանքը մենք կարողանում ենք վաճառելու էժան։ Այդ հանգի դեպքում բնականաբար պետք է ինքնարժեք պաշտպանենք ու գումարած եգամուտ։ Արդեն պատրաստի հավացած հումքը լցվում է ոսկարգծի մեջ, կատարվում է խառնման պրոցեսը, որպեսզի հավասարվի եւ հավասարաչափ լցվի այս սեկցիաների մեջ։ Դրանից հետո տեղի է ունենում ջերմային ռեժիմով սեղմում եւ դուրս է գալիս հոսկագծից։ Բավականին բարձր ջերմային ռեժիմ ունի ինքը, մինչեւ 250 աստիճան ջերմությունով ինքը տականում է եւ սեղմվելով դառնում է մեր նշած վառելիքը։ Արտադրամասը հենց իրենց արտադրության բիովառելիքով էլ ջերուցվում է։ Փորձել են մարդիկ, իրենց փորձից դուրս գալով պարզվում է, որ փայտի ծախսից չի անցնում բրիկետի ծախսը։ Բիովառելիքը շուկայում դեռ մեծ պահանջարկ չունի։ Նա որպես նորություն ասա, մեծ քանակություններով չեն գնում մարդիկ, սկզբնական գալիս են փորձի համար, վերցնում են պարգերով, փորձելուց հետո վերադառնում եւ գնում են իրենց հասանելիք, իշքան որ պահանջվում է վառելիքը։ Սաֆարյանը վստահ է, վառելափայտի պակասուրտի ֆոնին բիովառելիքի պահանջարկն ավելանալու է, քանի որ ակնհայտ է նաեւ փայտի համեմատ դրա առավելությունը։ Փայտից բարձր է բրիկետի ջերմատվությունը։ 1 տոննա բրիկետը համարժեք է մոտավորապես 3-ից 3.5 խորանարդ մետր փայտի, այսինքն եթե այսօրվա մեր շուկայական գներով մենք հաշվում ենք, փայտից չի անցնում իրա ծախսը։ Բիովառելիքն ըստ արտադրողի նաև վարելահողերի որակի բարձրացմանը կարող է նպաստել, քանի որ գյուղացին դաշտում խոտը այրելու ու հողը վնասելու փոխարեն կարող է այն բիովառելիքի վերածել։ Նպաստում է հողերի մակուլ լինելուն, չդեգրադացվելուն, ծղոտը դաշտերում չայրեն մարդիկ, իմանալով որ ծղոտը արժեք ունի։ Բացի դրանից ծղոտի փոխարեն իրանք կարող են իրանց տներում տանել եւ այրել էժան վառելիք։ Գյուղացուց ընդունում են ծղոտը, փոխարենը իհարկե իրենց ցանկությունով տալիս են վառելիք։ Ախորյանցի գործարարը պատրաստվում է առաջիկայում ընդլայնել բիովառելիքի արտադրությունը, նաև հատուկ սերմացու են ներկրելու դրա հումքը արտադրելու համար։ Այժմ մենք մտածում ենք այլ ընդրանքային հումքի մասին, քանի որ լինում են տարիներ, որ երաշտ է լինում, ծղոտը սուղ է լինում, դրա համար մտածում ենք, որ ունենանք այլ ընդրանքային հումք, այսինքն մի կողմից էլ մենք օգտակար կլինենք գյուղատնտեսությանը։ Ցանկանում ենք իհարկե ներկրել սերմացուի տեսակ, բարձր ջերմատվության հումքի սերմացուի տեսակ, որպեսզի մշակվի մեր մարզում։ Բիովառելիքի արտադրողների հիմնական թիրախային խումբը չգազաֆիկացված համայնքներն են, այստեղ սակայն նախապատվությունը տալիս են անվճար վառելիքին, աթարին։